Ողջույն սիրելի հայրենակիցներ, մեզ հետևող։ Գիտեք, իմ համար արդեն սովորական է դարձել նույն ավականու դահլիճում ամեն նիստին առնվազն 7-8 ելույթ միայն ինձ էր նվիրվում, դրանից մի քանի անգամ ավել մեր ֆրակցիային։ Այստեղ կրկնվում է, ԿՊ-ի ձեռագիրը նույնն է։ Շատ կցանկանայի Բաբկենը Թունյան այստեղ ելներ, մի քանի հարց ունեի, էլի անկեղծ։ Երեք ելույթ ունենում այստեղ Բաբկենը Թունյան, ասում էր պետությունը ֆինանսավորում չի արել, ֆինանս չի տվել Հայփոստին։ Գիտեք, երկու դրվագ ներկայացնեմ, պարոն Հարությունյան, ձեր փոխարեն Սմաբիդն է, էլի։ Ձեր կատարած աշխատանքը, երբ որ կառավարության ժողովուրդ, այս կառավարության որոշումն է։ 15 օգոստոս 2024 թվականի 12:91 որոշումը, որով կառավարությունը 1 միլիարդ 951 միլիոն դրամ տրամադրել է Հայփոստին կանոնադրական կապիտալի համալրում։ Դուք գիտակցել եք, որ Հայփոստը կսննկանա, կփակվի այդ ընկերությունը ու կառավարությունը անկախ իմ վերաբերմունքից Նիկոլ Փաշինյանին եւ ձեզ գիտակցել եք, որ այդ գումարը տվել եք ֆինանսավորումը, բայց մենակ այսքանով չեք բավարարվել, պարոն Հարությունյան։ Հաջորդ տարի ժողովուրդ ներկայացնում եմ հաշվետվությունը, որը հրապարակված է, բաց աղբյուր։ Բաժնետոմսի օտարումից մուտքեր 1 միլիոն դրամ։ Ժողովուրդ, գիտեք ինչ է տեղի ունեցել, բոլորդ ընդունում եք, չէ՞ որ Հայփոստի բաժնետերը պետությունն է։ Պետությունը օտարել է բաժնետոմսեր, բայց Հայփոստինը չէ։ Ստեղ իմ մասնագիտական վերլուծությամբ գալիս եմ նրան, որ Սարյանի վրայի փոստի շենքը որ վաճառել եք, ժողովուրդ, առանձին բաժնետեր իրական ինչ-որ մի բան եք ստեղծել, ու այդ փողը նույնպես ուղղել եք Հայփոստին։ Ու ճիշտ եք արել, պարոն Հարությունյան, որովհետև ուղղել եք, որպեսզի Հայփոստը չսննկանա ու կարողանան աշխատավարձ տալ։ Ստեղ գիտեք ինչն է հետաքրքիր, որ ինձ մնում է մի բան ու ձեզ։ Օգնություն խնդրենք Սարիկ Մինասյանին ու սկսենք անիծել ուրացողներին։ Ոնց կարելի է ուրանալ կառավարության տված փողն ու այդ աշխատանքը։ Ոնց։ Բաբկենը Թունյան նաև ասում էր, որ աշխատանքային ֆոնդը չի ավելացել։ 19 թվականին ըստ Grand Toronto-ի կատարած աուդիտի եղել է 770 միլիոն, այսօր 1 միլիարդ 300 միլիոն է, ժողովուրդ։ Մյուս մանիպուլյացիան, էլի, ժողովուրդ կներեք, էլի, քաղաքական բեզաչոտնիկությունը վարիկիրթ ոնց կլինի ասել, որ այս կուլտուրական արտահայտվեմ։ Անպատասխանատվությունը, ժողովուրդ ջան։ Հիմի ես ինչ եմ ուզում ասել, էլի, ժողովուրդ։ Երբ որ ասում են, որ Հայփոստը ժողովուրդ վնասով չի եղել, բնականաբար տարին երբ որ ավարտվում է, ստեղ կան մարդիկ, ովքեր մեծ ընկերություններ ղեկավարել են, պատկերացնում են։ Եթե ընկերությունը լինում է մինուսով, ինչ որ մի ձև այդ բացը լրացվի, չի կարա տենց փակվի, կամ պիտի վարկ վերցնես, կամ սեփականատերը պիտի կանոնադրական կապիտալի համալրում անի, կամ փոխառություն տրամադրի, որ այդ ընկերությունը ուղղակի չվերանա։ Այս պարագային պետությունը, էլի եմ ասում, անկախ իմ վերաբերմունքից ձեզ եւ Նիկոլ Փաշինյանին, ճիշտ արել որ տվել է Հայփոստին, բայց ուրանալ էսի, դա ցույց է տալիս Կոնջորյանն ասում էր ձեր տնտեսագիտական գիտելիքները, էս չի ձեր տնտեսագիտական գիտելիքները։ Իհարկե իմ ու ձեր տնտեսագիտական գիտելիքները անհամատեղելի են ու չի կարող համատեղել։ Տարբեր հարթություններ է, դուք չգիտեք ինչ աշխարհում եք ապրում, ոնց եք լինում։ Բայց քանի որ վերջին անգամ ես կանդրադառնամ այս թեմային, պարոն Ալեքսյան, դուք ասացիք, որ ես Կոնջորյանին կամ ոչ մեկ չանդրադարձավ այդ մարդու կերպարին կամ խնդրին։ Անկեղծ չէի, գիտեք, որովհետև ես ինչում եմ հստակ հղում անելով, ոչ թե անպատասխանատու օդի մեջ ասեմ Պողոսը, Պետրոսը, ժողովուրդը, չգիտես, նս մարդ եղել է թե չէ, ասեցի, գիտեք ինչ կա, այդ ընկերությունի հետ կապ չունի, ես կանի թափով հաղթեմ գնամ, եթե իմ աղբերն է, թե ոստիկանություն պետք է դիմեք ու քննչական։ Ես ուղիղ մեղադրել եմ, դա հովանավորչություն է, ժողովուրդ։ Եթե դու տեսնում ես, որ հանցագործություն է ու ձեն չես անում, ժողովուրդ, դա նորմալ չի, առավել եւս բարձր պետական պաշտոնյային։ Մի հատ էլ գամ, շնորհակալություն, պարոն Կոնջյան, ասեմ, վերջի անգամ եմ անդրադառնալու այս թեմային, այս դահլիճում, շնորհակալություն, որ ստիպեցիք մեկ անգամ եւս ավելի խորքային ուսումնասիրել ձեր կնոջ հայտարարագիրը, կնոջ անունը չեմ տա, ձեր հայտարարագիրը մեկ միավոր վերցրած, որ դուք ասում եք, ու ստեղ էլ հետաքրքիր, ներողություն, մի փոքր երևի սխալվել էի, հիմա ես ուղղեմ այդ իմ սխալը։ Տեսեք, Հայկ Կոնջորյանի ընտանիքին կնոջն է վերաբերում, ուղղակի կնոջ անունը էլ չեմ տալիս։ Եկամուտը եղել է 43 միլիոն, գումարած 6 միլիոն էլ եկամտարկի վերադարձը։ 49.8 միլիոն դրամ, այս մարդիկ ընտանիքում փող ա եկել, իրար կնոջը միայն։ Այդտեղից ծախսարել են 5.1 միլիոն դրամը, ժողովուրդ, հանգստի վրա, 8.6 միլիոնը վարկ մարելու վրա, 4.5 միլիոն դրամ կանխիկ գումարի տարբերությունն ավելաց է, ժողովուրդ։
Այն բանկային հաշվին 500,000 պակաս է եղել, դի չեմ հաշվում։ Տարբերությունը 31 միլիոն դրամ չկա, անհետացել է։ Փորձեցի հասկանալ, ես մտածում էի, որ այս եկամտահարկը ներողություն ավարտեմ, վարկը պետք է հիպոթեքի պակաս էր, բայց արի ու տես հետքի մի հատ հոդված կարդացի ժողովուրդ, որտեղ որ ասում էր, որ այդ տան արժեքը, որը որ ձեռք են բերել եղել է 75 միլիոն, ձևակերպել են 55, որ եկամտահարկի վերադարձի մասին օրենքից օգտվեն։ Ոնց որ 20 միլիոն ստեղ է լինում, 31 միլիոն ստեղ է լինում։ Չգիտեմ ժողովուրդ, ասում վերջի անգամ եմ ես անդրադառնում։ Ու շնորհակալություն, բնականաբար պարոն Կոնջորյան, ես ձեր այդ պահվածքը, որ դուք չունեք ամբիոնին, չի անդրադառնա, բայց ձեր իմ գնահատման ոչ բարեկիրթ ելույթը այս ամբիոնից ստիպեց, որ մեկ անգամ եւս խորքային անդրադառնալ։ Ու մեկ անգամ էլ պարոն Հարությունյան, պետք չի անկախ նրանից ձեր դիմացը ով է, ձեր կատարած աշխատանքը այտենց փոշիացնել ու չգնահատել։ Էլի եմ ասում, անեց քուրացողներին։ Հիմա շարունակեմ, պարոն Ալեքսանյան, հիմի որ դուք ասում եք մանկապարտեզներից կամ մյուսից, դուք գիտեք Երևան քաղաքում օրինակ քանի տարում են մանկապարտեզ սարքում։ Վերանորոգում։ Հա? 6, 7, 8 տարի է տևում ու չեն ավարտում։ Կառուցած մանկապարտեզներից, ստեղ ով համարձակություն կունենա, եկեք միասին գնանք օրինակ 95, 105, 137 մանկապարտեզները։ 95 մանկապարտեզում երեխաներին տարե տեղավորել են, Պատվալում կանալիզացիան չեն մաքրել։ Երեք մեկն ասում էր ոնց որ Գրոզնին լինի։ Գրոզնին չգիտեմ, բայց 95 մանկապարտեզի բակը հիշեցնում է Գազան, Իսրայելի հարվածներից հետո, խայտառակությունը։ Այդ ձեր վերանորոգած մանկապարտեզների համար ամոթ է ուղղակի։ Նաև մանկապարտեզների վերադարձման հետ կապված ասեմ, պարոն Խաչատյանը ստեղ չէր որ ասեմ, ես ժամավաճառությամբ զբաղվող չեմ։ Այդ 3 տարի եկել եմ, ասում եմ, «Տո առնողին էլ, ծախողին էլ, հետ չբերողին էլ»։ Կարող էին Արեգ Գիրիքյանի խոսքերն ասեմ, բայց բարեկիրթ կլինեմ։ Եկել եմ 8 տարի իշխանության եք, մի հատ մանկապարտեզ հետ չեք բերել։ Գիտեք, այսօրվա իշխանությունը, երբ որ մի բանը իշխանական բուրգի մեջ վատ է լինում, մեկը կաշառք է վերցնում, ասում եք Նիկոլ Փաշյանն ինչ մեղավոր էր, ներքևիններն էին խարապ կամ մյուսը։ Նիկոլ Փաշյանը որտեղից պիտի իմանար, բայց Ռոբերտ Քոչյանի կառավարման տարիներին, եթե մի հատ պահակ ծուր քայլել, ասում եք Ռոբերտ Քոչյանն է մեղավոր, որովհետև ինքը ուժեղ ղեկավար էր։ Ժողովուրդ, այդ նույն տրամաբանությունը պրոյեկտ եք ձեր վրա, դա է ճիշտը։ Ինչ ասում եք պրոյեկտ եք ձեր վրա, ժողովուրդ, հասկանում եք։ Ստե падգամավորներ կան իմ մոտ տպավորություններ, որ միջև իրան գիտեն fake account-ի դեմը նստած են իրան։ Տղեկ, ձեր դեմք երևում է ստեղ։ Արդեն մի բան որ ասում եք, ամեն ասացի համար պատասխանատվություն կրեք։ Խոսում եք զոհերի թվի մասին։ Ժողովուրդ, ես եղել եմ 1000 դրամների հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամն ու անվճար եմ աշխատել։ Ինձ հեռացրել են, որովհետև փողերը մուտք չէր լինում։ Կանդրադառնամ մի քանի անգամ ուրապարակել եմ այդտեղից ես։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր, նախագահ Քոչյանի կառավարման 10 տարիներին հակառակորդի գնդակից, եթե ճիշտ եմ հիշում, զոհվել են 93-ը։ Ընդհանուր 114, ովքեր փոխհատուցում են ստացել, այսինքն փոխհատուցում չէ, աջակցություն այդ գումարը տրամադրել ենք մենք, փոխհատուցում երբեք չես կարող տալ զոհվածի ընտանիքին, իրենց հասանելի գումարը տվել եք։ Իսկ կարող եք դուք այստեղ կանգնած հրապարակել, թե Նիկոլ Փաշյանի կառավարման 8 տարիներին քանի զոհ է եղել։ Խնդրում եմ դա ասեք։ Նույն խաղաղ պայմաններից եք խոսում, Ազատի զորամասի դեպքում միայն 15, եթե ճիշտ եմ հիշում, մահ գրանցվեց։ Ժողովուրդ, այդ որ խոսում եք, միշտ հիշեք, որ մարդիկ կան, ովքեր հիշում են, վերլուծում են, գնահատական են տալիս։ Պարոն Եղայան, խոսում եք ռուսական ազդեցությունից, որ պետք է զերծ մնանք, չէ՞, այս 5 տարիներին։ Ինչ եք ուզում ասեիք, էլի Ռուսաստանի հետ կապված։ Գիտեք, անկախություն, եթե դուք ուզում եք ունենալ, տնտեսական անկախություն ունեցեք, ժողովուրդ, որովհետև վերջի տարիներին, նույն ուկրաինական պատերազմի ընթացքում, գիտեք, մեր երկիրը հայտնվեց բարենպաստ կարգավիճակում։ Բա ռազմավարական պլանավորեք տնտեսական առումով, որ կարող այդ հոսքերը կտրվեր։ Բա վաղը որ հանգարց այդ հոսքերը կտրվեց, ձեր առաջի 10 հարկատուներից քանիսն են կապված այդ պատերազմի արդյունքի հետ։ Մոբայլ ցենտրը, Վեստան թե Վեգան, բանկային համակարգը, այդ անկախությունը ամեն տեղ պետք է լինի, ամեն տեղ։ Ու հիշեք, ցանկացած անպատասխանատու խոսք հետևելու է ձեզ ստվերի պես։ Շնորհակալություն։ Թագուհի Ղազարյան